Ընտանիք կենտրոնի նախաձեռնությամբ մշակութային այս միջոցառումն անցկացվեց Բագրատունյաց թագավորության ամառային նստավայր համարվող երազգավորսում։ Արվել էր այնպես, որ նախկին թագավորանիսն ի շուրջ համախմբեր հարևան համայնքների։ Երազգավորսում հյուրընկալվել էին Ջրառատը, Թորոսը, Աշոցքը, Գոքովիտը ու այլ բնակավայրեր։ Յուրաքանչյուրն իր գյուղում պահպանված ավանդազրույցներն ու ավանդույթները ներկայացրեց։ Յուրաքանչյուր ազգ պիտի ճանաչի իր մշակույթը, պահպանի այն, որպեսզի ազգ հորդորժվածները չփորձեն մեր մշակույթը սեպականացնել։ Մեր համայնքը այս առումով շատ առանձնահատուկ է, որովհետև յուրաքանչյուր տոն տոնվում է առանձնահատուկ համախմբվածությամբ, միասնությամբ։ Թորոս գյուղի տաղավարը կենցաղային զանազան իրերով էր համալրվել։ Դրանք չնայած այժմ գործազությունից դուրս են, բայց օրինակ բուրդ ծեծելու հարմարանքը պահպանվում է։ Թորոսում նաև շարունակում են գաթա ու բաղարջ թխել։ Գյուղի այցեքարտը մեղրն է համարվում։ Ունենք ուրեմն բուրդ կզելու համար սանդերք, որ ժողովուրդն ասում է, և նաև ներկայացրել ենք Տերնդեսի միջոցառման խորհուրդ որպես խարույկը, խեցախը, աղանձը, այսինքն ձադիկին բնորոշ ծլիկը ծվերով, մեր բնական մեղրը և ծաղիկները բնության, ինչպես նաև բույսերը և դեղաբույսերը։ Մենք միշտ մտահոգվել ենք, որ ամեն ինչ կենտրոնացվում է մայրաքաղաքում և փորձում ենք այդ նույն մոտեցումը ցուցաբերել մարզկենտրոնի առումով։ Այսօր ինձ համար շատ հաճելի է, շատ կարևոր օր է, որ ապակենտրոնացնում ենք, տեղափոխում ենք այս մշակութային միջոցառումները, տեղափոխում ենք ավելի շատ դեպի համայնքներ։ շատ շատ կարևոր նախաձեռնություն է, ողջունում եմ իրոք այս նախաձեռնությունը։ Մշակույթ առանց սահմանների, օրն ավելի քան մշակութային է, Շիրակի մարզի տարբեր համայնքներ ներկայացել են մշակութային ամենատարբեր առանձնահատկությամբ։ Ղզողոճը կամ նույն ինքը Աշոցքը ներկայացել է խորհրդանշական խոյով։ Աշոցքի բնակավայրից ոչ հեռու կա, դուք շատ լավ տեղյակ եք Սիսիանի քարահունջի մասին, քարահունջի աստղադիտարանի ձևով քարեր ունենք շարված, որը շատ հին է և իր ձևով շատ նման է խոյին, համաստեղությանը, հենց աստղային համաստեղությանը, այնպես որ դա մեր խորհրդանիշն է խոյը։ Խոյի կողքին գյուղի ավանդական կերակրատեսակներն են դրված։ Քյալլան Աշոցքում պատրաստում են գարան մսից, լորի պանիրն է սեղանի զարդն է համարվում։ Գյուղին ներկայացնող տաղավարը տիկնիկներով, ժանյակագործության, կարպետագործության, հայտարվեստի զանազան նմուշներով էր զարդարվել։ Տաղավարի ցուցադրության հեղինակները միջոցառման կազմակերպիչ ընտանիք կենտրոնի սաներն էին։ Մենք այս 7 համայնքներում իրականացնում ենք կրթական գործընթաց, մեր մասնագիտական խմբակները աշխատում են այս համայնքներում, գործում են։ Միջոցառումն ամբողջացավ ազգային երկերաժշտությամբ, դհոզուրնային նվագակցությամբ, հայկական պարերի կատարումներով։ Կենտրոնը միջոցառման կազմակերպմամբ մեկ կարևոր նպատակ էր հետապնդում՝ կենդանացնել ու աշխուժացնել այն համայնքները, որոնք որոշակի առումով ուշադրությունից դուրս են մնում, հնարավորություն տալ ներկայանալ, իրենց գյուղի ինքնատիպությունը ընդգծել, նաև միմյանց միջև, այսպես ասած, առողջ մրցակցություն ստեղծել։ Կիմայի Շատյան, Հովհանես Խաչատրյան, Օրագիծ։